Ucrainei dem Rusastani sanza zertzat paterazma sred jogovrtagerakan chknajama, vorը սկսվել էր Ռուսաստանի Դաշնությունում ներխուժումից շատ առաջ. Ըստ The Economist, Բարբերականի 1994 թվականին Ռուսաստանի Դաշնությունում ապրում էր մոտ 149 միլիոն մարդ, եւ այդ ժամանակվանից բնակչության թիվը գնալով նվազում է։ Մինչև 2021 թվականը ՄԱԿ-ի տվյալներով Ռուսաստանի բնակչությունը կազմում էր 145 միլիոն։ Ըստ կանխատեսումների, կես դար հետո, եթե ներկա միտումները շարունակվեն, այն կարող է իջնել մինչև 120 միլիոնի։ Վերջին 3 տարիների ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը պատերազմների և հիվանդությունների հետևանքով սովորականից մոտ 2 միլիոնով ավելի շատ մարդ է կորցրել։ Եթե համաճարակի հետևանքով մահացությունը գումարենք պատերազմի զոհերին և մոբիլիզացիայից փախուստին, ապա 2020-23 թվականներին Ռուսաստանը կորցրել է 1.9-ից մինչև 2.8 միլիոն մարդ, ի լրումն ժողովրդագրական ընթացիկ անկման։ Սա նույնիսկ ավելի վատ է, քան աղետալի 2000-ական թվականները, երբ բնակչության թիվը տարեկան կրճատվում էր մոտ 500,000-ով։ Վերջին տարիներին Ռուսաստանի Դաշնության բնակչության արագ նվազման պատճառներից մեկը համաճարակն է։ Իշխանությունները խոսում են հիվանդության հետևանքով 388 000 մահացածների մասին, սակայն The Economist-ը 2020-23 թվականներին երկրում սովորականից ավելի մահերի ընդհանուր թիվը գնահատում է 1.2-ից մինչև 1.6 միլիոն և ենթադրում է, որ Ռուսաստանը կարող է ունենալ կորոնավիրուսից մահացության ամենաբարձր ցուցանիշը։ COVID-19-ի և ալկոհոլային կախվածության տարածման ֆոնին ռուս տղամարդկանց կյանքի տևողությունը գրեթե 68-ից նվազել է մինչև 64 տարի, իսկ Ուկրաինայի դեմ պատերազմը միայն սրում է տղամարդկանց մահացության խնդիրը։ Պատերազմում ռուսների կորուստները տարբեր գնահատականներով կարող են հասնել 200 000 սպանվածների և վիրավորների, ևս 0.5-ից մինչև 1 միլիոն մարդ, հիմնականում կրթված երիտասարդ տղամարդիկ, լքել են երկիրը մոբիլիզացիայի պայմաններում։ Հիմա, քանի որ զորակոչային տարիքի շատ տղամարդիկ մահացած են կամ արտերկրում, երկրում կան առնվազն 10 միլիոնով ավելի շատ կանայք, քան տղամարդիկ։ 2021 թվականին յուրաքանչյուր 100 տղամարդում բաժին է ընկնում 18 տարեկանից բարձր 121 կին, ներկայում անհամաչափությունն ավելի մեծ է։ Հետաքրքիր է, որ էթնիկ ռուսների թիվն ամենաարագն է նվազում՝ 11 տարվա ընթացքում 5.4 միլիոնով 2010-ից 21 թվականներ։ Կանխատեսվում է, որ ստեղծված իրավիճակը կդժվարացնի գարնանային զորակոչ անցկացնելը և կմեծացնի բեռը ոչ ռուս բնակչություն ունեցող շրջանների վրա։ Ժողովրդագրական անկում ապրած երկրների մեծ մասին հաջողվել է խուսափել սոցիալական խոշոր ցնցումներից, բայց Ռուսաստանում դա կարող է այլ կերպ լինել։ Երկիրը կտրուկ կփոխվի դեպի վատը։ Ռազմական կորուստները մեծ վնաս են հասցնում նվազող հիվանդ բնակչությանը։ Ռուսաստանը կարող է մտնել ժողովրդագրական անկման մահվան օղակի մեջ։ Ժողովրդագրական մահվան օղակը չի նվազեցրել Պուտինի նվաճողական ցանկությունը, բայց դա Ռուսաստանը դարձնում է փոքր, սակավ կրթված և աղքատ երկիր, որտեղից երիտասարդները փախչում են, տղամարդիկ մահանում են 60 տարեկանում, նշում է The Economist-ը։